բայց կա մի ուրիշ դեպք։ Օրինակ ինչ-որ մեկը ընդգրկվում է ինչ-որ քաղաքական թիմի ընտրական ցուցակ, Տիկին Գրիգորյան, այնտեղ տարբեր բաներ է խոսում, էս է խոսում, այն է խոսում, կոռուպցիայի մասին է խոսում նախկինում եղած, էս է անում, այն է անում, հետո ինչ-որ մի հատ X պահի, չգիտենք ինչի դիմաց, դեռ ոչ մեկս չգիտենք ինչի դիմաց ու մեզ թույլ չենք տա իհարկե ոչ մի մեղադրանք հնչեցնել թե ինչի դիմաց, բայց գնում դառնում է այդ քաղաքական թիմի ամենավոխերիմ քաղաքական հակառակորդի թիմի падգամավորը Տիկին Գրիգորյան։ Հարց է իհարկե ինչի դիմաց։ Բայց զուտ ուղղակի կոնտեքստը հասկանալու համար նշենք, որ կոնկրետ այդ ոխերիմ քաղաքական հակառակորդը այս պահին պետությունը նրանից պահանջում է $200 միլիոն։ Իհարկե այստեղ բան է, ինչ է անը, առողջ տրամաբանությունը պիտի հուշի թե ինչի դիմաց է այդ մարդը գնում մտնում այդտեղ ու մեզ ցույց տա քաղաքական շատ հստակ կոռուպցիայի մի դրսևորում, բայց առողջ տրամաբանությանը կխնդրենք, որ այս պահին ուղղակի լուր մնա եւ բոլորս կձևացնենք Տիկին Գրիգորյան, որ այս ամեն ինչը չենք տեսնում ու քաղաքական կոռուպցիայի այս վառ ու շատ դրսևորված օրինակը չնկատելու կտանք ուղղակի Տիկին Գրիգորյան ու կպատկերացնենք, որ դուք ուղղակի Ռոբերտ Քոչարյանի սիրուն աչքերի եւ ոչ թե սիրուն փողերի համար եք գնացել մտել նրա կուսակցություն, եկեք այդպես մտածենք Տիկին Գրիգորյան բոլորս։ Եկել եք այստեղից խոսում եք, ասում եք 12 միլիոն դրամ տարեկան մի ընկերություն է ստանում, որը տասնյակ մարդկանց ֆինանսավորում է, վաճառում է աշխատավարձ, որպեսզի նրանք գնան հանրայինում նստեն, ծափ տան։ Ես ճշտեցի, հարգելի ընկերներ, մեր ավագանի գործընկերոջից, այդ մարդը 12 թվականից ՀՄԷԿ-ի հետ աշխատում է։ 2012 թվականից աշխատում է, տարեկան ստանում է, այո, 12 միլիոն դրամ, ինչը գալիս է ամսական 1 միլիոն դրամ, ու երբ որ գնում եք օրինակ հանրային հեռուստաընկերություն բանավեճերի ու քանի որ հատկապես ձեր քաղաքական թիմին էլ ծափարելի ենթադրում եմ շատ ավելի դժվար է, այդ մարդկանց նաև դրա համար վճարում են հարգելի գործընկերներ, այդպես է ստացվել։ Դե պարոն Դանիելյան, խնդիր չկա, դիմեք, բայց 12 միլիոն դրամի մասին այսքան խոսալը, պարոն Դանիելյան, ձեր քաղաքական թիմի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի խնամին Հայաստանում տարեկան տրիլիոնների երևի տենդերներ է շահում։ Դուք հասկանում եք, եկել եք ստեղ ասում եք կոռուպցիա, քաղաքական, ես ինչ, ու իդեպ ասեմ, ես սա շատ բանով եմ ասում, էլի, ինձ չտես մի ցնծությամբ եմ ասում, որ Քոչարյանի խնամին Հայաստանում տոննաներով տենդեր է շահում։ Հայաստանի թիվ 1 ճանապարհաշինարարական տենդերները շահում է ինքն։ Երևի բան ես ձեզ չեմ ընդհատել ամենայն հարգանքով։ Եթե մենք խոսում ենք հիմա այստեղ 12 միլիոն դրամի մասին, ասեմ այնտեղ խոսում ենք 12 միլիարդ դրամի մասին, երևի ամսական միլիարդ դրամի մասին ենք մենք խոսում, ժողովուրդ ջան։ ԱԱԲ-ն ձեր կուսակցության դաշինքի առաջնորդի խնամին Հայաստանի թիվ 1 տենդեր շահողն է։ Ինչի՞։ Որովհետև մենք ձեզ տենց շատ սիրում ենք։ Չէ, մեկանցից գնումով չի, պարոն դա, հլը մի հատ էլ մեկանցից գնումով Քոչարյանի խնամուց բան առնենք, այ քեզ բան։ Էդ էլ է եղել, իդեպ մեկանցից էլ է եղել, որտեվ դրա անհրաժեշտությունը եղել է պահի տակ։ Դուք եք գիտեք, որ ճանապարհներ են փակված եղել, պետք է եղել բացել, ու դրա համար եղել է այդ իրադարձությունները, պարոն Դանիելյան։ Բայց հիմա որ խոսում եք, ասում եք տենդերներ, կոռուպցիա եւ այլն, Ժորժ ջան, եթե տենց ինչ-որ կոռուպցիոն համակարգ լներ, ինչ-որ մի բան լներ, ձեր առաջնորդի խնամին, տենդերներին ոչ թե առաջի տեղով չէր շահի բոլոր տենդերները, մոտիկ էլ չէր գա այդ տենդերներին։ Դուրն ես կփակեին քիթմռուտին, կասեին գնաց տեղից, ես ուր ես եկել։ Այ ընկերես ուր ես եկել։ Օրինակ 2018-ից առաջ քանի ընդդիմադիր գիտեք, որ իր խնամին, չգիտեմ, այնտեղ ելք դաշինքից ինչ-որ մեկի խնամին, ինչ-որ մեկը եղել է Հայաստանի թիվ 1 տենդեր շահու, քանի տենց դեպք գիտեք։ Դրանից առաջ չգիտեմ, այնտեղ Ստեփան Դեմիրճյանի կամ այն մեկի։ Այդքանի տենց դեպք գիտեք, ժողովուրդ ջան։ Բացատականացվել է, դաշտը այդ ամեն ինչ տեղի է ունենում։ Գալիս է մրցույթը դնում են, ամենացածր գինը առաջարկում է, շահում է։ Իհարկե շատ դեպքերում հետո այնքան է ձգձգում ընտրական process-ներով գուցե եւ պայմանավորված, որ չգիտես ինչ է դառնում, օրինակ Լոռու մարզում շատ հետաքրքիր նմանատիպ դեպքեր էին եղել, որ ընտրություններ կար դեմը, դե ինքն է Քոչարյանի խնամին էր, տենդերը շահել էր, բայց ամիսներով գյուղերի ճանապարհները տենց է չսկսեցին, ու դա էր խնդիրը, ժողովուրդ ջան։ Պարոն Դանիելյան, խնդրում եմ, մի միջամտեք։ Չէ, չեմ տալիս նկատողություն, խնդրում եմ։
Շարունակեք, պարոն Ալեքսանյան։ Հիմա մենք ստեղ եկել ենք բաներից ենք խոսում, sense ոնց որ բան լինի, էլի։ Թվերից ենք խոսում, որը կներեք ինձ լուրջ չի, ժողովուրդ ջան։ Ասեք ընկերությունը ամսական 1 միլիոն դրամ է ստանում ու հմեկ բան է անում, ամսական տենց 50-60 հոգի մարդ է գնում, որպեսի բան անի, ծառայություն մատուցի։ Այս իրոք այդ ամսական 1 միլիոն դրամի մասին պիտի խոսանք, ժողովուրդ ջան, ազգային ժողով։ Մեկ եք խոսանք, ես դեմ չեմ իրականում։ Բայց սրան զուգահեռ մի բան եմ ուզում հարցնեմ, էլի։ Երեք գործուղմանը էի չկա, նիստին չէի մասնակցում, այսօր եմ վերադարձել։ Իմացա, որ Տիկին Գրիգորյանը երեք բան է արել, հիշեցրել է վարչապետի արտահայտությունները arczepiskoposներից մեկի մասին։ Տիկին Գրիգորյան, 1000 ներողություն, էլի։ Սրանից ուղիղ մի շաբաթ առաջ այդ արտահայտությունը ինչի չէի հիշացնում որևիցե մեկին։ Ուղիղ մի շաբաթ առաջ։ Օրինակ մի շաբաթ առաջ ինչի էր ձեր բոլորի համար Նավասարդ arczepiskopos Կճոյանը սուրբ եւ վեհանձն անձնավորություն։ Չէ, դրանից ուղիղ մեկ շաբաթ առաջ ինչի էր ձեր համար Արցախի թեմի առաջնորդը սուրբ եւ վեհանձն անձնավորություն։ Դրանից մեկ շաբաթ առաջ ինչի էր ձեր համար Վազգեն Սրբազանը սուրբ, չէ, Վազգեն Սրբազանը չէ, նա հանդգնել էր խաղաղությունը օրհնել, նա ձեր համար արդեն իսկ բան էր, անիցիալ էր։ Գևորգ Սրբազանը ինչի էր ձեր համար սուրբ եւ անձեռնմխելի անձնավորություն։ Ես գիտեմ ինչ էր ձեր համար սուրբ եւ անձեռնմխելի արտահայտություն, անձնավորություն։ Մի պարզ պատճառով, միջև այդ պահը նա չէր դատապարտել սրբափիղծ ռոմանտիկ կապը Արշակ arczepiskopos Խաչատրյանի։ Էդ է ձեր տրամաբանությունը, ժողովուրդ ջան։ Այսօր օրինակ խնդրում եմ, այսօր որ գալու եք ելույթ եք ունենալու, հենց հիմա թվեք այն բոլոր եկեղեցականների անունները, որոնք ձեզ արատավոր են։ Հենց հիմա թվեք, որ հանկարծ չստացվի, որ վաղը այդ մարդը հենց ասի, որ սրբապղծությունն է սեփական քերականոջ այդ ռոմանտիկ հարաբերությունը, ասեք, այ գիտես, դու Bentley ունես, դու Rolls-Royce ունես, դու էլ չգիտեմ, այնտեղ Geländewagen ունես։ Այդ կներեք կամ Bentley-ներից, որ խոսում եք, Արշակ ուրիշ բառ չասեմ, Խաչատրյանի Ящիկը բոլորից սրտով, տենց մեքենայի նկատմամբ այդ ձեր ճաշակը որպես այդպեսին դրանով արտահայտվում, ասենք այդտեղ խնդիր չեք տենում։ Թե մեքենան համարվում է խնդրահարույց, եթե մեքենայի տերը սեփական քերակնոջ հետ սիրային կապ չունի։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, դուք որ ձեզ դիրքավորում եք որպես ազգային պահպանողական քաղաքական ուժ, դուք որ ազգն եք ներկայացնում, եթե ձեր համար նորմալ է, որ կարա լինի arczepiskopos, որը ռոմանտիկ սիրային կապ ունի սեփական քերակնոջ հետ։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ինձ այդ հարցին պատասխանեք։ Դուք ձեզ դիրքավորում եք որպես պահպանողական ուժ։ Այդ որ պահպանողականությունն է, իրանից ենթադրում սիրային ռոմանտիկ հարաբերություն սեփական քերակնոջ հետ։ Ժողովուրդ ջան, ես ձեր ցավը տանեմ, ես չգիտեմ ոնց ասեմ ձեզ։ Ես հայ տղամարդ եմ։ Ես քրիստոնյա եմ։ Ես ամաչում եմ, որ դուք ձեզ անվանում եք պահպանողական։